եղամի հետ ոնց էլ ծանոթացել։ Ծանոթացել եմ 2014 թվականին մայիս ամսում, հունիս ավելի ճիշտ, որտեղ ես տեսովորում էի հրակա։ Այդ ընթացքում ծանոթանաց հետո, բայց ոչ մի արդյունք չի եղել, ուղղակի ինձ հրակա ծանոթներ ենք եղել, նրանց հետո ծառայության հարցերով առնչություն եղավ իրար հետ հանդիպելու։ Եվ 2015 թվականին այդ ընթացքում ծանոթանալու հետո որոշեցինք, որ միանանք էլի։ 2015 թվականին հոկտեմբերի 3-ին ամուսնացանք, միասին ապրել ենք 6 ամիս, հենց ես զոհվելու օրը լրացավ 6 ամիսը Մարտակերտում։ Ապրիլի 1-ին ճիշտ ասած եղել եմ մարտական հերթապահության, ես իմ ծառայությունս էլ եմ մարտական հերթապահությունը տանում։ Այդ ընթացքում, երբ սկսեց պատերազմը, ապրիլի 2-ի լույս 3-ն էր ժամը, չքան հիշում եմ, որովհետև այդ ընթացքում այդքան ժամերին ուշադրություն չեմ դրել, ուղղակի այն, որ ապրիլի սրվեց, դերնացավ ավելի սուր իրավիճակը, ու ժամը 6-ին մեծ ընդհանուր տագնապտով տվեց։ Այդ ընթացքում մինչև տագնապտալը ինք արդեն թալիշում էր, բայց ես թերակ չէ, հետո ես իմացա։ Զովել է մարտական դիրքում, խրամատում, տանկի արկից, ենքը հրաման ստանալով, առաջ գնալով, ընթացքում չեն իմացել, որ հակառակորդը կա, դիմացը, դեռ ծածկված էր 2 անսարք տանկերով, բայց հետևից կար մեկը, որը դիմաց էր, ընթացքում կրակել է իրանց խրամատի վրա, ու զոհվել է ինքը, մեկ էլ զինվոր։ Դեպքը լսելուց հետո ես հետո եմ իմացել, որ սպասում եմ երեխային, իմ վատանալուց հետո ինձ տեղեկացին, որ սպասում եմ երեխային, ծնվեց 2015 թվական նոյեմբերի 25-ին։ Երեխայի ծնվելուց հետո 2 տարին, որ լրացա, որոշեցի նորից վերադառնալ այդ նույն համակարգում, շարունակել եմ ծառայությունը, ճիշտ է, շատ դժվար է, բայց լինելով այդ համակարգում շատ վաղուց, 2007 թվականից ծառայում եմ, իմ պատասխանատությունը, որ կա, որ ինչ-որ չափով կարող եմ օգտակար լինել հայրենիքին, նայելով հետագայի, իմ երեխայի, ապագայի համար, որոշեցի նորից վերադառնալ ծառայության։ Կուզեք էլ մի անգամ շարունակել ձեր աշխատանքը։ Դե, ընդհանրապես ես, որ ինքը արդեն հասնի այդ փուլին, որ պիտի որոշում կայացնի, ես դեմ չեմ լինելու։ Ընդհակառակը, երբ ինչ-որ կկարողանամ, կօգնեմ, եթե ցանկություն կունենա ծառայության աշխատել այդ համակարգում, դեմ չեմ։